այո, իմացանք, որ «Պատիվ ունեմ» խմբակցությունը նույնպես հանդես է եկել նախաձեռնությամբ եւ առաջարկել է Դավիթ Համբարձումյանի թեկնածությունը, ում ես ճանաչում եմ բավականին լավ եւ բավականին լավ կարծիքի եմ, բայց մենք ունենք մեր դիրքորոշումը եւ այսօր տեղի չեն ունեցել այնպիսի իրադարձություններ, որ մենք մեր դիրքորոշումից շեղվենք։ Բայց դա նշանակում է, որ դուք եւ պարոն Ասլանյանը չեք միանա։ Այո։ Իսկ ձեր նպատակը Նիկոլ Փաշինյանին հեռացնելն է, թե պարտադիր ձեր թեկնածուին առաջ տանելը։ Մեր նպատակը, մենք երկու նպատակ ենք հետապնդում։ Մեկը Նիկոլ Փաշինյանին հեռացնել եւ մյուսը 26 թվականի ընտրություններին գնալ այն վստահությամբ, որ կձևավորենք մի իշխանություն, որը կլինի նորագույն պատմության մեջ ամենալեգիտիմը։ Եւ այս իմաստով մենք գտնում ենք, որ պարոն Էդմոն Մարուքյանի թեկնածությունը ամենանպատակահարմարն է եւ ընդունելի եւ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության մեր գործընկերների համար, եւ Հայաստան դաշինքի համար, եւ Պատիվ ունեմ դաշինքի համար, եւ արտախորհրդարանական շատ ուժերի համար։